Նինոծմինդայի մունիցիպալիտետում ջրամատակարարման համակարգի բարելավման աշխատանքները դեռ շարունակվում են։ Նախագծի շրջանակներում տարբեր թաղամասերում իրականացվում են անհրաժեշտ աշխատանքներ՝ բնակիչներին ավելի որակյալ և կայուն ջրամատակարարում ապահովելու նպատակով։ Խոջաբեկ թաղամասում արդեն կան բնակիչներ, ովքեր օգտվում են նոր ջրագծից և դրական են գնահատում կատարված աշխատանքները։ Նրանք նշում են, որ նոր համակարգը զգալիորեն բարելավել է ջրի հասանելիությունն ու հարմարավետությունը։ Շատ գոհ ենք, հիմի նոր ջուրը լավ եղել է։ Էնդից առաջ չունեինք, բայց հիմի լավ է, ջուրը կա, давлենին լավ, նորմալ, գոհ ենք։ Էս ման որ մենա շատ լավ է։ Պոլնստի, դաժե շատ է։ Նաղդի չկա, ես հələ չի մի հատ չէ միացնեմ դի այսօր, դե այդից բացի տեսակ ջուրը ֆանտանի պես, դե անցառուկ Արզումանյանն է միացել, Գագուշն է միացել, սաղ է միացել, Արմենն է միացել, Էդգարն է միացել, այդ ման որ գա, պոլնի ժողովրդին հերք է։